Սիրելի հետևորդներս, բարևներ, բարի լույս բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան, թող օրը բարի լինի, առհասարակ թող տարին բարի լինի բոլորիս համար։ Շատ շնորհակալ եմ ջերմ խոսքերի, բարեմաղթանքների համար։ Առավոտ շուտ արթնացել եմ ու մեկնաբանություններն եմ նայում, ինչեր եք գրել, ինչ լավ բարեմաղթանքներ, խոսքեր։ Շատ շնորհակալ եմ, այո, որդիս ծառայեց, իր պարտքը կատարեց ու վերադարձավ տուն։ Փոխը բոլոր զինվորներին, թող բոլորն էլ անփորձանք, խաղաղ, ճիշտ ծառայեն ու գան իրենց տները։ Կրկին ու կրկին շնորհակալություն բոլորիդ, սիրելի հետևորդներս, զբաղված եմ, չեմ կարող պատասխանել, գրել, այսօր էլ մի փոքրիկ էլի տենց միջոցառում, քեֆ, կերուխում ենք կազմակերպել բնության գրկում, իմ սիրած գյուղերից մեկում, որտեղ մի շատ հավեսին սիրուն վայր կա, այդ եկեղեցու բակում են կազմակերպել և հուսանք, և դա էլ հուսամ, որ լավ կանցնի, մի բարեկամներ հավաքվում ենք, նշենք Աշոտիս վերադարձը, սիրելի հետևորդներս։ Այդպես օրը բարի, իմ գործերին, բոլորիս գործերին հաջողություն, դե իմ հույրերը բոլորն էլ քնած են, սիրելի հետևորդներս, ես էլ իմ սովորության համաձայն վեր եմ կացել, ամուսնուս ճանապարհեցի արդեն այդ վայրը, մատաղի միսն են տարել, որ խաշլամա, մի խոսքով, իրենք արդեն կիմանան ինչ են անում։ Հյուրերս, այսինքն հյուրերս քնած են, թող քնեն, ես էլ արթնացել եմ, որոշեցի մի հատ հետաքրքիր աղցան պատրաստել, չգիտեմ ինչ աղցան եմ պատրաստում, բայց մի նորություն եմ ուզում պատրաստել, դե պարզա որ համով կլինի։ Ժամը երևի 7-ը չկա, 7-ը չկա, սիրելի հետևորդներս, արդեն մեր այդ ուտելիքների կեսը ճանապարհել ենք, տարել են ու հիմա աղցանը պատրաստենք։ Սա կարթնանամ, որ կոֆե խմենք, չնայած ես արդեն մեկ բաժակ վայելել եմ, խմել եմ։ Շատ-շատ ուրախ եմ, սիրելի հետևորդներս, անչափ, անչափ ուրախ, մի քիչ էլ հոգնած եմ, բայց դե ոչինչ, թող մարդ այսպիսի լավ առիթների համար հոգնի, տանջվի։ Այսպես գազարը ես քերիչով անցկացրել եմ, միայն մտածում եմ տապակեմ բուսայուղի մեջ, թե ոչ, մինչև կմտածեմ հան-հուն կանեմ, այստեղ ես պղպեղն եմ կտրել, մուլղարական պղպեղն է տարբեր գույների ու ես հաստատ պղպեղը բուսայուղով տապակելու եմ։ Մեր դարակները ամբողջությամբ բոլորը խառն են, սիրելի հետևորդներս, ինչ կա, չկա, այսպես դասավորել ենք, բայց դե խոհանոցի վիճակն էլ ոչինչ, լավ է։ Մի փոքր բուսայուղ եմ լցնում, տապակը միացնեմ, թող տապակվի, սիրելի հետևորդներս։ Կարելի է ասել կորեական աղցանի մի այլ տարբերակ։ Այդպես կարելի է անվանել, թող բուսայուղը տաքանա։ Մի անգամից բոլորն էլ տապակում են։ Պղպեղի վրա աղ եմ լցնում։ Համարյա կորեական աղցանի պես է, սիրելի հետևորդներս, ահա, այն որ սոխն ես բուսայուղի մեջ տապակում լցնում գազարի վրա, Ես էլ պղպեղն եմ տապակում լցնում, տակ-տակ, էլ գազարը չեմ տապակի։ Թող այսպես լավ տապակվի, տաքանա, լցնեմ։ Ամեն ինչ էլ մարդկային երևակայության և գաղափարի, ֆանտազիայի վրա է ստեղծվում։ Կարևորը համով լինի, հաստատ համեղ կլինի։ Ես համոզված եմ, սիրելի հետևորդներս, հեսա տեսեք ինչ եմ անում։ Վստահ եմ, որ համեղ է լինելու։ Բուսայուղը իր տեղը, ամեն ինչ վերցնեմ, դնեմ տեղը։ Ահա, ոյ, եգիպտացորեն, եգիպտացորեն եմ լցնելու։ Այստեղ, սրանք էլ հանենք, որ տանենք, հե։ Կմոռանայի, կթողեի դարակը։ Ով է խառնել մեր դարակը։ Ահա, այս իստե։ Երևի բոլոր էլ եմ լցնելու։ Բոլոր աղցանները մեկում է լինելու, սիրելի հետևորդներս։ Էսի սենց, այս դարակը քանի որ բացել եմ, հիշեմ, օ, սուրճը, սուրճը, սուրճն էլ է կարևոր։ Տենում եք, չէ, ինչեր է ի հայտ գալի դարակից։ Սա այսպես, աչքի դեմ, ինչ կա հանում եմ աչքի դեմ, աղը վերջացել էր, չկա աղամանում աղ։ Եգիպտացորենը բացեմ, լվանանք։ Նազը ինչ է անում, սիրելի հետևորդներս, ահա գազարները այս մեծ սինիի մեջ եմ լցնել։ Սա անջատում եմ և այսպես տաք լցնում այս գազարի վրա։ Վсё, վերջ, կռիվը պրծավ։ Երեկվանից, գիշերվանից ասում եմ, աղցանները չսարքի, աղցանները չսարքի, նստե դարդ ենք անում։ Հարսս էլ ասում է, առավոտ շուտ ես արթնանամ կսարքեմ, բայց դե քնած են։ Քանի որ քնած են, ես դարակներից չեմ կարող ձեռնոց վերցնել, այս տոպրակով մի այսպես լավ կտրորեմ։ Օ, ինչ տաք է պղպեղը։ Պետք է անպայման գազարի հետ այսպես տրորենք։ Ահա, տեսեք ինչ հավեսին բան ա լինում։ Նորություն, նեղվում էի, նորություն։ Հեսա կուտենք, ասեն, Նազ, էս ինչ աղցաներ դու սարքեցիր։ Մի փոքր սև պղպեղ, սիրելի հետևորդներս։ Ահա։ Եգիպտացորենը։ Ահա, և սա էլ կանաչ ոլոռը։ Սիրելի հետևորդներս, սա էլ աղցանը գունեղ և համեղ։ Պատրաստեցի։ Սխտոր կգցեմ, սխտոր։ Մի պճեղ էլ սխտոր կավելացնեմ։ Մորեղեններն եմ նայում, որ տանենք։ Կեքսիկները։ Այստեղ էս ինչ ա, բեզեն ա, այնքան համով ա, ափսոս, շրվել ա։ Շատ համով ա։ Քրոջս ձեռքի աշխատանքները ինձ հաճախակի եք ասում, Նազ ջան, մերդ քեզանից պետք է մի քանի հատ քեզ նման բերած լիներ, պակասն էլ քույրս չի, սիրելի հետևորդներս, Ստեփանավանում է ապրում, իմ հետևորդներից կան Ստեփանավանում բնակվողներ, ճանաչում են քույրիկիս, գիտեն ինչ աշխատասեր է, ինչ ձեռքի շնորհքով ներ է թխում վաճառքի համար, ունի տորթերի տուն է կոչվում խանութը, ամեն ինչ, ամեն ինչ պատրաստում է, պոնչիկ պերաշկիից սկսած, Պոնչիկ պերաշկից սկսած, սիրելի հետևորդներս, եւ շաուրմայից, պիցցայից, ամեն ինչից վերջացած։ Այնպես որ իմ հետևորդներ ջան, դե գիտեք, Ստեփանավանն էլ հանգստի գոտի է։ Գնում են Երևանից տարբեր տեղերից մնում են։ Եթե ուզում եք համով ուտելիքներ պատվիրել, ապա միայն Տորթերի տուն, այդպես է կոչվում։ Տորթերի տուն է կոչվում։ Ամեն ինչ կգտնեք, Facebook-յան էջը մտնում եք եւ կտեսնեք ինչ հավեսին բաներ է սարքում։ Ժամն էլ արդեն ուշ է, հեսա տրիվոգ եմ տալիս, բոլորը որ արթնանան, տեսնենք ինչ ենք անում։ Հետևորդներս, էս էլ են հարսս, որ ժամը 6-ին պետք է հելներ սալաթը պատրաստեր։ Մտավ խոհանոց եւ տեսավ, որ սյուրպրիզ եմ արել, աղցան եմ պատրաստել։ Հա, հիմա էլ կոֆե ա դնում, կոֆեն խմենք, արդեն կամաց-կամաց բոլորը արթնանում են։ Տալեր կնչի չեք բերել։ Անեք երեխեք։ Հյուրերը քանիսին են։ Մեկին են գալու, մեր կոֆեն խմենք։ Ներ։ Մենք արդեն պատրաստվել ենք եւ գնում ենք մեր միջոցառման տեղը, մեր քեֆը, Տաշիս բանակի քեֆը Մարտիրոս գյուղում ենք անելու, բացօթյա բիսեդկայում։ Եւ ով է մեր վարորդը, բարևում է մեր վարորդը, Արտաշեսն է քշում ավտոն, քշի է հորքուրի տղեն թող քշի։ Բա, տեն մեկ ոնց ա քշում հորքուրի տղեն։ Բա, այս քարքարոտ ճանապարհը դեռև տենց ասֆալտապատ չի։ Ահա, ահա, ահա։ Հորքուրի տղեն էդիշ լովով։ Արա հորքուրին է սովորացրու։ Բա, ստեղից գալիս ենք մենք Շուշան ենք հավաքում։ Ամալիայի ծննդավայրն ա ստե։ Ամալիայի ծննդավայրն ա, Տաթև ստե։ Հա, տիկին Ամալիայի։ Հա, իր ամուսնու։ Էդ իրանց հին գյուղը տեղ ա։ Արա հիմա վարորդը փոխվավ։ Գալու են։ Վարորդը փոխվավ։ Օ, հիմա հովուլն ա քշում։ Հովուլն ա քշում։ Արա էսի կատաղած արա, վայ քու կատաղած էսի արագ ա եթում։ Պարեկները կբռնեն արա։ Պարեկ ստեղ չկա։ Պարեկները բռնելու են։ Ուղիղ։ Ուղիղ։ Նազ, բան չէ, էսի սենց քանդած։ Էս բան են լցե, որ հարթացնե։ Ուղիղ, միայն ուղիղ։ Ճանապարհների համար են լցնե, որ սարքեն։ Օրո հովուլն էլ ա լավ քշում, հեսա հորքուրն ա նստում քշի։ Կտա քշե։ Ահա։ Էսի գլխավոր ճանապարհն է, հա։ Էսի Էս գյուղ, Մարտիրոս։ Էսի հին գյուղն ա, ստե առաջ 700 քանի տարվա գյուղ ա էսի, 700 տարվա պատմություն ունի։ Էս գյուղը իբր թե ասել են սողանք ա, տները փլվում ա, իջել են էն ներքևի գյուղն են սարքել, բայց դե ամեն մեկը իր այդ հին տարածքը, սիրուն եկեղեցի կա։ Տենց էլի, հիմա քիչ, մի քանի մարդ են ապրում, բայց հին տները գալիս են, պոպոկներ ունեն, խաղում են, բերք, բարիք, հա։ Բայց դե, հա, լավ։ Եկեղեցի կա, հա, ասում ես, Նազ։ Ինչ, հա։ Եկեղեցի։ Կարասնցնես այն մեծի։ Դե թող։ Չես կարա։ Հորը, իս ինչ վարորդ ա, իս չես կարա, պապան պիտի քշի ստեղից։ Ով ջանալի։ Հա։ Պապան պիտի քշի։ Տիպ տիրիպ կանգնենք։ Թող։ Դզի։ Դզի էլի, այս է։ Պասաժիրական գրուպան, թաթիկները։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, հիասքանչ։ Գնում ենք տժալու։ Ուրախանալու, այո։ Ահա։ Ժողովուրդ, հեսա սիրուն եկեղեցի է։ Դզի ով։ Դզի, դզի։ Ոնց հոգորները։ Ո, Ճանապարհը ուղիղ տանում է, հենց էս եկեղեցու ներքևն էլ այդտեղն է։ Սիրուն ա, Նազ, ես գիտեի մի հատ երևի փոքր մատուռ կլինի։ Չէ, մեծ սիրուն եկեղեցի։ Եկեղեցի, հա։ Սիրուն եկեղեցի է։ Հին գյուղ է այսին։ Անգամ մարեցի։ Լքված բնակավայր, գյուղ։ Էս Քրիքի բաններն են։ Էլի ձախ չթեքվես, ուղիղ։ Արա ձիդին չգցես։ Հեսա, բիսեդկեն ստեղը։ Արա ուտու։ Այստեղ։ Էսա։ Հա։ Հեսա դուռը, էսա, այստեղ որ կանգնենք, իջացնենք։ Պապա ջան, պապանը։ Հեսա բացում ա, մտնենք ներս։ Մեր հայոց հայկական։ Պապա, բարի։ Լավ ա։ Հա որ վեշերն իջցնեն, լավ ա։ Չէ, կարա էլ է։ Օй, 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 օջախի տեղերով, հավեսին։ Այ։ Հա։ Յա, յա։ Լավ չէ, Դե ինչ անեմ։ Կարտոշկա էլ եմ բերել։ Լավ չեք հա տեն։ Հա։ Բարև ձեզ։ Բա ինչ անեմ, կրակը վառել են։ Օհոհո, Եփել ենք, խաշլաման եփել եք։ Մամա կոֆե դրեք, մամա արը մեռա։ Ինչի կոֆե չեք բերել։ Ասա դրել եք որ։ Չէ։ Ոչ, ինչ կաստուրկա էլ չկա։ Ոչ։ Ռաստե ինչ կա։ Հա, լավ։ Ինչ ա։ Լարեսկո։ Հիմա վեշերը դասավորենք։ Ահա, օ, այստեղ լավ տեղ չի եղա։ Տեղ ա էլի։ Ահա, սիրելի հետևորդներս, այստեղ, այս գեղեցիկ վայրում, փակ հավեսին, աղբյուրի տակ սառը արդեն։ Հա, ճարի, վարկա։ Այ Հրանտ, հիմա արագ այդ վեշերը բացի հանենք, որ ցելոֆանները փռենք։ Որ սեղանն ա ստե, չէ՞, մեկը։ Է, որը, էն, էնի դնենք։ Այնտեղ ավելի լավ, Հա։ այս ամենա Հա։ մորթը դնենք, այնտեղ էլ հիմի ինչ կա դրեք ստե, ստեից մենք կդնենք Հա։ այնտեղ։ Հա, տես բաժանեք, հələ աչքիս այնտեղ էլ կի։ Ախ, այդ որ կանաչիներն ուրա։ Կանաչիներն էլ եմ դնում մեծ Ուրա։ ամանի մեջ։ Հեսա, սրանց մեջ։ Օգնել կա։ Ուր է սալատը։ Հեսա, սալատները։ Արտաշես ուր քռա։ Շուշանա, բաբուները, բանա։ Տիլի, տուր դու թթուն դասավորի, տուր ես դրանք դնեմ։ Всё, էդ տենց տալ էր, կես ճարե։ Հա։ Չորսը հա։ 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 Ինչը։ Ասում սոված ուշ սկսեց մասալատ տուր։ Տունը հաց չկերար։ Տաթև, տուր ես էդի լցեմ, դու բաց տուր մա երշիկը հələ հանի տնա։ Էս կարա Գյուղացին այնտեղ ենք հաց ուտում։ Իմ հետևորդներն են։ Իմ։ Ճանաչին։ Ուր ա մի տալեր գնեմ։ Դե մի քիչ քիչ լցրեց, սպասում եմ տնեմ, թող տեների կարողացնեմ հետո։ Երեխեք, այն խոտերի մեջ չգնաք, օծ կլինի։ Չի գնաց։ Հա։ Անես չենք, всё կարա։ Հիմա ասում ես одноразовый չշարենք։ Աղջի ջան, Դու մի հատ ինձ դեսի գոնե հիմի սրանց մեջ ասում են բան է անենք։ Ինչը։ Բարև։ Արտաշ, չկպնես շուռ տաս, հա։ Մի բան կա, նայեցեք, բայց սրա մեջ սրանք դնենք։ Հա։ Ախի որ կարայինք հիմի այդ 4 հատ էլի տենց աման։ Ինչ։ Աչիլից դրանց մեջ դիր։ Դաշտի մեջ է։ Դաշտ, չկպնեք, չկպնեք երեխեք։ Դու չի, չէ, նենց քամի չի։ Վերցրեք Լիլիթ, դրած ա ու վերցնելու համար, հա, հարցնում եք ինչ։ Էս ինչ ես արել ձեռը, աղջիկ։ Ո՞վ ա արել։ Հա։ Զիլվիլիսը խոտ տվեց։ Կայն չէ։ Չտուր։ Արա, լավ աշկե։ Կոֆեի վախտը չի, հազիվ սեղանը դնենք։ Կոֆեի ժամանակը չի։ Կդնեմ, կդնեմ։ Չէ, չենք հասցնի։ Կապ չունի։ 10, 10, 19 և տենում ենք։ Նազո չկա աշխարհում մի բան, որ ես լարվեմ ու Պես ես սա ինձ ձևում եմ ասում, դու գնա նկար, ես չունեմ։ Հարցի մեջ արագ։ Սիրուն իմ գործը ակուրատ անում եմ։ Մի հատ հələ տալեք տուր, նոր բլբլա։ Տալեք տուր, նոր բլբլա, երկու հատ տուր։ Լավ, աստը երեխեք։ Կոֆե ժամանակ չկա, չէ՞։ Չէ, չէ, Արտուր։ Ես որ ասում եմ ժամը 10-ին տալ իրենք, չէ կնիկա։ Ախ, ոնց գայմ։ Ես հեսա կդնեմ։ Ախր Գիտեմ, որ գոհարենք գործ էլ էին կա։ այնտեղ։ Գոհարենք ընդ է, տան բան թողեմ գա։ Քուրս ընդեղ էր։ Գնացին իրանք։ Իր աթոռան 40-ն է այսօր։ Ոնց ես Տուր, միշիկ։ հա։ Համով ա, չէ՞։ Էլի չտամ քեզի։ Առ, մի հատ էլ սանից կեր։ Շուջուխ։ Չէ, դիր։ Էլի։ Հա։ Որ էս էլ դեն, հա։ Ռեանով չայ խմողն ուր ա։ Չկա։ Բայց այնքան սիրուն գույն էր եղել։ Հա, բայց չէիք լսել Ռեհանով չայ։ Ես կամպոտ էլ եմ փակում։ Ես կամպոտ էլ եմ փակում Ռեհանով։ Երեկվանն ա։ Երեկվա խաչապուրին է։ Այդ մնաց ափսեն մեջ, ափսեն փուչի Ափսեն մեջ։ Մեջ պասպորտս է։ Հա։ Պասպորտս բերել։ Բերել, իմ ID քարտը միշտ ինձ հետ է։ Ափսեն մեջ չի կորի։ Խորոված ես, ինչ ծուրը ծուխ ես դրել։ Նկարում ենք, նկարում։ Ով էսին խորոված, բաղջեն խորոված անում, ստե խորոված։ Ուր գնում ես էտա։ Մի հատ մաղալ բացի, օբեկտ։ Շատ պիտի է։ Հա, լավ չի, չէ՞։ Պժում ա, հələ ստեղ։ Արթուր, բայց մանր կարտոշկա էլ եմ բերել։ Պետք չի, չի հերիքում շշերը։ Ինչ կա լցեն, Հա։ մի քիչ էլ մնացել ա կոնի մեջը։ Հա, պարզ է։ 40 շիշա, բայց չի հերիքում։ Դե, դե։ Հա։ Նկարի, նկարի։ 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 Նկարում եմ, նկարում։ Բարեկամները քիչ-քիչ հավաքվում են։ Դե լավ, մի հատ կենաց ասեք։ Խմեք։ Աշներս լույս։ Այո, այո։ Հրանտս։ Զինվորների համար, ովքեր Այո։ ծառայության, Բախտավորություն է։ հա, ծառայի գա։ Բոլորի տաներներ նույն հաջողություն տան։ Այո, Ով դնում ա թող արդեն կհասնի իր ընտանիքին։ ճիշտ է։ Փոխը բոլոր զինվորներին։ Բոլորիս հաշվը լույս։ Անուշ լինի, խմեք։ Ինչ են ասում։ Շաշլիկ։ Հա, այն թոքմոք, նա, յուղի փարդայով, Փարդայով, մարդայով։ փաթաթի պովերը, պովերը փոխված։ Նյամ-նյամ։ Ձեր, Համով։ ձեր Խոզի խորոված կա աչուկեն։ Նյամ, նյամ, նյամ։ Կեսը ասիմ, դե կեսն է իմացաք։ Հա։ Ձեր Հələ մեջտեղ։ Ոնց կարաս, ասի չէ, ես Հա, բա ինչ անեմ, ահա Տաթև ջան, այդպես դիր պատրաստ թող մնա։ Ստեղ էլ ահա վերցին տեղ ա, դնենք պատրաստ մեր զապասը ունենանք։ Հա, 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 այո, դիր թող պատրաստ մնա, հեն որ նստենք, մենք էլ ենք հոգնած, մենք էլ շատ չչարչարվենք։ Մտենց։ Հիմա ստեղ տեսնենք, արդեն, երեխեք, հələ այդ բաները վերցրեք, դրեք սեղանի։ Որ ընկնում ա, վերցրեք, ահա, սեղանը դրել ենք, սիրելի հետևորդներս, բան էլ չեն անում, թող նստեն։ Երեխեքը նստել են, հա, և մեր խաշլաման որտեղ ա, տենամ կաստուրկաս ինչ օրի են դրել։ Այս կողմի վրա, սիրելի հետևորդներս, ևս մեկ առիթ է։ Ինչ առիթ էր ձեր տղայի? Մեր տղայի Սամսոն օրն է, համեր հարսնացուն եկալ, Արմասի։ Հարսնացուն դորեցի։ Արմասի։ Արմասցի։ Ես էլ իմ հարսնացուին այսօր ճանապարհեցի։ Վայ, Աստված հաջողեցես Հա, բաներ լինի։ այո, ուրախ առիթներով միշտ հանդիպենք։ Նայելի, էս որտեղ է իր քջերմի աղջիկա։ Հա։ Ոնց ասում հախլուն է մեր հախլուն է քո տունը։ Ես ձեր էս դաշտերը սա աղանգիր գիտեմ, գալիս եմ Շուշը։ Ոնց ասում է բանի բաշխան երկու տունը։ Ամալիայենց։ Այո, Ամալիայի բաշխան։ Ես այս գյուղը շատ եմ սիրում, գալիս եմ։ Ամալիայենց տուն եմ գալիս, հա։ Էն կնոջ ասում, գիտես ով է այստեղ։ Ով։ Բա այ մարդկանը դե, բա ասում գիտես ով է։ Մեր բլոկերն որ այնքան այգում ես։ Ես ծանոթացա։ Հեսա կգան, հա, հետևորդներս։ Դե գնացի։ Հա, դուք էլ ստեղ ձեր առիթը։ Հա, սա կանել պանիրը կպրանները։ Հա։ Էս էլ, էս էլ։ Հա։ Հա, չէ, հեսա։ Քամին քշում ա։ Ջան, հետո որ պետք Вообще ճիշտ է, թող նստեն կտանք արդ։ Այ Տաթև զեյթուն բանն է տարում դե։ Հա, սա կոֆեն է։ Հետևորդներ ջան, ոնց են ասում, շաշլիչնի դվոր։ Մի քիչ վերև պայի, որ դրա Это шашлык։ Հա։ Ինչով ես անում։ Գառան ջիգար միգարնի։ Ջիգարը իրա, ինչ են ասում։ Փարդայ է։ Փարդայ։ Չէ, փարդան գրական ասել։ Դե դուք ասեք եք Գրական, կեղի լեզվով։ կեղի լեզվով։ Ալա փարդան։ Փարդան։ Փաթաթում ենք լումա շաշլիկ։ Հա, համով խորոված։ Вот это шашлык։ Ահա, Նայեք, նյամ-նյամ։ սիրելի հետևորդներ, Ահա, նյամ-նյամ։ Հետո խփում ենք դմակը, Դամակը։ դամակը։ Այ դες ասեցի։ Բայց երկար չոփիկ է։ Ա, կեղացի մարդ եք, գնացեք, չոփը ժողեք եկեք էլ։ Նազելի ջան, անցնում Հիմա- ենք անտառայի Աղջի, բերեմ տուն, տեսամ հիմա կտով չի։ կդրում ենք դմակը։ Սիրելի հետևորդներ, ասեմ, որ այս երկու ջահելները ամուսնուս հոպարի տղերքն են։ Ամուսնուս հոպարի տղերքն են։ Այ նազո։ Բա գրել են հարցն են ասեն էդ ով են, ինչ բարեկամ են։ Այո, այո, աղբերներ։ Հա, Կոյցել է։ հա։ Սիրելի հետևորդներ ջան, ես ձեզ չարը տանեմ։ Դմակը խփում ենք շիշը։ Բայց էդ էլ ասեմ, որ կարող խորովածը շատ շուտ են, Վայ, արձակում շուտ անեն են։ այս դմակի վրա։ Հա, դե հա, այս շատ Հրանտ, համով խորոված ալնում էսի։ Վայ չուտողի։ Հրանտ ջան, Շիշ ավելցել է խանութ։ Պետք։ Էսի համով խորոված ալնում։ Ես կերել եմ, գինաս եմ ինչի։ Գինաս ես, Խա։ տեղավարի զուցը սաղի որ հիմա։ Խա։ Նազո ջան, ինչ օծը մոցս էր խածել, բայց իդեալում հատ գցիմ տակը, մարտի տակը։ Չի կարելի սատկացնել։ Ես պետք է սատկացնեմ։ Դրանք չպետք է ապրեն։ Օխ, Նրանց մի հատ շիրե տվեք էլի հիմա։ Այն կոֆեինը, բանկերի աչքերը։ Կուխն ու շեֆը հրանդն է։ Էդի խաշլամայի գործողի։ Ես նկարողն եմ։ Հա, նկարի նանա ջան, նկարի ես քո չարը տանեմ։ Ես օգնական։ Ոնց ասես, այդպես էլ ես կկատարեմ։ Այնքան ուրախ ենք, շատ ուրախ ենք, որ Դե ջան, ասա։ Բրատս։ Ատե պետք է մի բաժակ խմեմ, որ իմանամ։ Դե խմել եք էլ։ Աչա շիշը վես է, էլի։ Գնա վերցար, էս ինչ է, էս արա, շշեր դե մտա։ Չէ, հիսա ինչ է, խմեմ մենի։ Ահա։ Դե ճաշուկ է դա։ Հաստատ քո ճաշը ծառան, էլի։ Նազո դու բերե։ Հա։ Վայ, ես քո սրտի մեռն։ Մասուրի արաղ չկա։ Չէ, հա, այս տարի երբ եմ Էդիկ։ հասցրել։ Բռնա։ Քաշածա, այդ թազա տեխնոլոգիայով եմ արել։ Թազա։ Թազա ապարատներով։ Всё։ Ընտիր, որ չի հոտ չի գալի, էլի։ Որ հոտ չի գալի։ Այն ապարատները բան են անում, լավ զտում են։ Բա։ Սիրելի հետևորդներս, եւ չեք մոռանում անպայման բաժանորդագրվում եք իմ ալիքին, լայքում եք ու տարածում եք։ Այսօրը շատ կարևոր օր է։ Համեղ Այո։ ուտեստ է։ Մեր բոլորիս Եվ համար։ վայքում չեմ, վայքի Մարտիրոս Վայքում գրում ենք։ չեմ, լայքում եմ, Վայքում եմ, լայքում եմ։ լայքում եմ։ Եկեղեցին էլ չգնացինք, բայց Էսա կգնանք։ կեթանք։ Ահա, սիրելի հետևորդներս, կամաց-կամաց մեր հյուրերը շատանում են, մոտենում են, գնում եմ առաջ, որ դիմավորեմ մերոնց, մամաս, պապաս են գալիս, հյուրերը, եւ ես էլ գնում եմ տեսնեմ ուր են հասել։ Բարի ախորժակ։ Այո։ Ահա։ Ահա, սիրելի հետևորդներս, կանգնել են, ահա։ Եկեք, եկեք, եկան։ Շուշան մայրիկը։ Բարևներ։ Ահա, բարևները սենց է։ Աչքներս լույս լինի։ Ապրես, ապրես։ Եկավ, հասավ։ Դրանց նկար։ Ահա։ Որ կողմով եք գաք կլինի։ Կարևորը հասել եք։ Արա, երկուսն է փակի արի, ճամփեն անգիր գիտեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Привет. Այ բայրի, հայրիկ, հայրիկ։ Ահա, վերջապես թոռդ եկավ, հասավ։ Բարև, Աննա ջան։ Լուսելի։ Ապրես, ապրես։ Էս էլ մեր սիրուն տեղը, հավեսին տեղ էր, հա։ Հա, շատ լավ է։ Հա, Ոնց որ սաղոր բնության գրկում է։ հավեսին հով, տեղ։ Ինչի հասուն չի եկել, ալլա։ Հասուն դե այս վերջի անգամ տարանք բժշկի, ասեց Ինչ է։ քթերս փագա, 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 ես ասի երևի փակ գրիպ է։ Տարանք, ասեց ինքը շատ ուժեղ ալերգիա ունի։ Հա, բնության։ Օդի փոփոխություն, Հա, բնություն, էս հիմա ասեց էս որ էս ծաղիկներն էլ ա դուրս Հա։ գալի եւ մեկ էլ գիտես ինչ է բամբակի նման թռնում։ Հա, հա, մեր մոտ այդ սեզոնն է։ Որոշ ժամանակ զգուշ Հա, եղեք, էլի, մեր մոտ այդ սեզոնն է։ Հա։ Այո, բոլորին։ Հյուրերին բոլորին անխտիր նկարվում են այսօր։ Տեսախցիկից թաքնվել չկա, հեսա կհասնեն։ Թաքնվել չկա, բայց դուք մի բաժակ չլցրիք, ես խմեի։ Ամուսնու բաժակը կոյնոր։ Հա, հա։ Այ բաժանի։ Խա, խա։ Քո քաշը Քո քաշը, խոտ Հա, Բռնի։ ինքան էլ լցիկ նամարտներ։ Ես ձեր հետ հավասար խմող եմ։ Դա մի խմող է տենց։ Ահա, կայ։ Այ։ Կայ նաս։ Ինչ է դա, զակուսկա։ Չէ, չէ։ Արա զակուսկը։ Մոլադեց։ Հետ սիրելի հետևորդներ։ Ահա, արա զակուսկի։ Աշկներս լույս։ Ահա, լույս։ Կարևորը տղես եկավ, հասավ։ Բոլորին։ Անփորձանք փոխը բոլոր զինվորներին։ Ահա։ Ախ, խոզի միսին։ Լավաշը ամենահամուրն է։ Փաթաթեմ լավաշը։ Չէ։ Ահա։ Չէ, չէ։ Երեկվա այս միս եմ ուտել։ Ջանա։ Այո։ Սիրելի հետևորդներ ջան։ Բարև, բարև, բարև։ Բարևներ, աչքդ լույս, համեցեք։ Աշը եկավ, հասա։ Էն ինչ ա էլ է։ Ես ասի ընկել ա Շուշանը։ Ասենք չեն եկել։ Տատին բերել է Արտաշատի ծիրանը։ Այ մեր երկու հատ տանեմ, են մարդկանց հյուրասիրեմ։ Խնձոր ա տակը։ Կարող ես։ Աչի, դրած ա ուտելու համար, ստե ինչ դրած ա, հարցնել չկա, բոլորը ուտում են։ Հեսա եկա մարդու ճակային։ Օգտվում եք դուք։ Բլոկերը, ապրի, ապրեց, ապրեց։ Կերեք։ Կերեք էլի, արխային կարագակ վերցնեք ուտեք։ Չմեմ, շնորհավորում եմ։ Ապրես, ապրես։ Թող Աստված բոլոր զինվորները գան հասնեն իրանց տները։ Այո։ Կարևորն է դա։ Էն ինչ ա եղալ ա։ Գարեն գնացել է։ Ինչ ես լացը։ Չեմ լցում, ծուխից աչքս լցվում։ Ես ասեմ հուզվար։ Հա, այսօր դեթայն որ Արդյոք նստա կարող է այդ թուրքի։ Նստում եմ այստեղ, դիմացում եկեղեցին է, խաչը մեզ պահապան, Աստված մեծ է, չէ, պապա ջան։ Բա Աստված ամեն գործում է։ Եվ այդ հրաշքներից մեկը, ահա, պապաս է։ Սիրելի հետևորդներս, ահա։ Ինչ ես ասում իմ հետևորդներին։ Ինչ ասեմ։ Հա։ Ինչ ասա, ասելու բան էլ չկա։ Առողջություն, հաջողություն։ Նետ։ Բայց Սիրելի հետևորդներ, էլի գնում եմ դիմավորելու։ Գիտեք, այստեղ խաշլամա են անում, գյուղական գառ, հա, Մարտիրոս գյուղի գառերից, տենց կգամ կփորձեմ անպայման, մի հատ էլ լավ կենաց կասեմ, կգնամ։ Գնում եմ դիմավորելու այսօրվա առիթը հանդիսացող անձին, իմ տղային, սպասեց քուրիկի հետ եկան։ Ահա, ես էլ հա, այն որ տան դռան մոտ կանգնում ես, որ դիմավորես, ահա, էլի եկան, եկան, եկան։ Բայր քույր ու եղբայր։ Բե իմ աղջիկն է եկա։ Հա, ինձ ասել որ տուն ես, եթե մի հարյուր, ես հաշես չի։ Ժոլի։ Անփորձանք ծառայեց, եկավ հասավ։ Այո։ Իր պարտքը կատարեց 2 տարի, աչքը կտրա, ճանապարհից։ Այո։ Ապրեք, ապրեք։ Հա, դե ինքը հա, պարզ է։ Պարզ։ Հա, անփորձանք բոլորին։ Եկամ։ Եկար։ Արի, համեցի։ Եկամ։ Մեր այնքան, մեր ասեի, կներես, մեր, ասենք մեր այդ ազգը որ կա, ոչ մեջ են, ասենք մեր ազգի մեջը ոչ մեկ էլ չի բողոքվել, ոչ մեկ չի բողոքել, մեր երեխաներով, մեզ սկսած մեր երեխաներով, էլա, մեր այնքան ուրախ, այնքան հպարտ է, որ մեր ազգը, մեր այտենց ազգովի շատ լավ ծառայած եկած հասած, բան, պարտքը տված։ Մեր ազգը ինչքան գնացել ծառայության։ Առողջություն, հաջողություն բոլորին, Ապրեք։ ինչքան զինվորներ կան, իրանցն էլ հաջողություն, որ եկած հասած իրանց ծնողներին, ով էլ չի եկել իրանց հարազատներին։ Առողջություն, հաջողություն։ Վերջում է տմբլը, տմբլը, տաշ, տաշ, տաշ։ Բա։ Տարա, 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 տարա։ Կարող է երկու ամսին ետ հայտես տպել։ Կարող է, շատ հնարավոր է։ Ես ամեն քիչ մնեմ էլա սկիզբ եմ տպել։ 5 օր տեմ ասեք իմը, որ ես իմ գործը Անպայման։ վերը չունեմ։ Հա։ Մենք կնես կանենք, դու որ ներքևն ելնես։ Գիտես։ Նանա ջան։ Քավորը գիտես ով է։ Հա։ Հենա։ Խորոված արողը քավորն է։ Ես քո չարը տանեմ։ Всё։ Այս քավորն է մնա, որ Էй քավոր աղա, աչքը լույս լինի, Համ քավորը, քավորը խորովածն է անելու։ Համ քավորի արած խորովածն են բերելու կամ։ Բա այտենց հնարավորություն երբեք ոչ մեկը չի տա։ Այո, բա։ Բրատս։ Չէ։ Բրատ։ Նկարի դմակը։ Տեղը չի բերում։ Ռոման, էս ինչ խորոված է։ Ջիգարներն է, հարդայով փաթաթած։ Հա, պարզ է։ Դե դմակը։ Այո։ Էսը։ Այո, եւ պակասը չի մեր քավորի արած խորովածն ու խաշլաման, ինչ ես պահել։ Խաշլաման։ Խաշլաման։ Ես էլ խաշլաման, սիրելի հետևորդներս։ Ուտողը Ուտողը կիմանա, չուտողն ինչ իմանա։ Հա, Ռոմանը լավ էլ ասում է, Ամեն անգիր է արել։ Ակո տունը շիմ ինչ է, ես այդ ասպորես մի ասի սիրելի Ոնց սա ջերը։ Սա Նայում է։ Սիրելի հետևորդներ ջան։ Էլետի քաշյան էտի։ Հեռախոսը տուրը լա, տանեք մարգը միացնենք։ Խոսալի է։ Առավոտից խոսում, ինչ այդքան խոսում։ Բա, բա։ Նա, այս ես պետք է ծուխը վերցի։ Բա։ Այո, գագո։ Ոյ, Ո՞րտեղ իր պահին արաղը։ Ռոմանը, նե, մարդը չի խուսափում կամերայից։ Ռինի կոկում չի խմում։ Այո։ Ուրեմն սես, Նազելու ջան։ Հա։ Ջան, յար, ախպեր, յար, տարի Սենց լավ առիթներ միշտ լինի, ուրախ հավաքվենք, ցեղով, գերդաստանով ուրախանանք։ Այո, Նազո ջան, այո։ Այո, այո, կարտոշկան չվառվի, Չէ, արա։ շուռ եմ տվել։ Ա, օրը, всё։ Քիչ ես ֆենացեք, ոնց կարա վատ լինի։ Չէ, թաս, չէ, թաս, կոշիկ։ Իշյան աշի։ Ավակյան։ Ես մեր ոտս տնում, տատում, տերում։ Հələ չի դզվել, Իան։ Խորոված գնացել։ Էսի մեր 44 օրյա պատերազմի զոհված ներքին Հայկ եւ Օրմանը։ Իսկ դրանք 40 թվական զոհված ազգակիցներն են։ Ինչ եմ ուզում դրանով ասել, որտեղ այսօր մեր Աշոտն է պատճառը, որ այսօր հավաքվել ենք այդտեղ։ Աշս, ուր ես, Աշս։ Ինձ արի բաժանում։ Ուզես չուզես։ Ոնց ուզում ես, ոնց ուզում ես մտածի։ Տես, Հրաջան, Հրաջան։ Սիգարետս գտի բեր, էլի, դա։ Մեր բոլոր զինվորներին ովքեր են։ Որ մեր զինվորները այսօր անփորձանք սահմանում ծառայել եւ անփորձանք հասնել տուն, ոնց որ դուք եք սպասել ձեր երեխեքին։ Աշս, դու ես այսօր պատճառը մեր բոլորիս, որ այսօր հավաքվել ենք նորից։ Դրա հետ մեկտեղ ես կուզեի մատ գոտի վրա խմենք մեր այս զոհված տղեքի կենացը։ Մեր զոհված տղեքի կենացը։ Որտեւ այսօր իրանց շնորհիվ ենք ստեղ։ Իրանց Հա, ասի մա, փառք մեր տղերքին։ Ակնիճան։ Կյանքը, կյանքը։ Էլի, էլի, խաշլամա բերում։ Կյանքը խաշլաման է բերում։ Արի, արի, Ռոմա ջան։ Խաշլամա բերեք։ Խաշլամեն ա գալի գցի։ Հա։ Խաշլամեն էլ գալի ես փոխում։ Ուր ես էդ, Մերո ջան։ Էլի բանակ քեֆ եմ այսօր։ Հա։ Երկուսը մեկ եմ ուզում։ Մի օր լավ հաց կսարքեմ կգաք տուն։ Բակուրիկս թող գա հասնի, Հա։ ընկերությունս հավաքվի։ Հա, ես իմ տղու ընկերների։ Մենք կփուծես էտը։ Ապրեք դուք, որտես դաստիարակություն եք տվել Աշոտին, որ ինքը ծառայեց առողջ, հաջողությունով եկավ։ Ես այնքան հպարտ եմ, չգիտեմ, Լիան ջան, մի բան կսովորի։ Հաջողություն լինի, կորոշի, կսովորի։ Մենք էլ կողից օգնող լինենք։ Ժանջալ մարդ չէ, կենացներ է։ Հա, ապրեք, ապրեք։ Ես խմում եմ։ Ապրես, մամ ջան, ապրես։ Ես չեմ սիրալ վրա վրա զայկը։ Ես նրանց զայկը չեմ խմում։ Ձեր կենացը։ Ապրես, ապրես, ապրեք։ Ես միշտ ասի եմ։ Ապրեք, ճիշտ դաստիարակել։ Ձեր ուզածով էլի, ձեր սրտով էլի այսպես, Նազո ջան։ Ձեր սրտով։ Այ Աստված ջան։ Այո, սաղ էլ ուրախ են, հիմա դու ուրախ չես, սաղ ցանկացած ծնող էլ նայած էլի, չեմ կարող ասեմ ցանկացած ծնող, ծնող կա, որ Այսպես եմ տխուրեմ, որ ընկերությունից մենակ ես եմ ստե, մնացածը լիքը հարգելի պատճառներով ստե չեն։ Վահես այսօր պոստեր են անել, Բակուրս եմ դե, Փշոս եմ դե, մեր գորիկը ծառայում է։ Բայց գիտեմ, որ սաղն էլ հոգեպես հենց հիմա մեր հետ կայնած են։ Աշիս կյանքը չնեղվել ժողովիր է բանսում, մենակ ես եմ ստե, Կայք է, կայք է։ Խոսը սամը։ Խմեմ մեր ընկերության համար, որ միշտ պահել է Սերգոս մեր տյարի միս ընկեր։ Այս ընկերությունը, ոնց ստեղծել պահել ենք, Իհարկե։ տեսեք, Փորձել կռեց։ Իմ տղայի ընկերը։ Ապրես, ապրես։ Հա։ Ապրես, Էրո ջան, ապրես, ապրես։ Ես միանամ ձեր կենացին, խմեք, ոչինչ։ Հա, որ ասես տղերքին, ես շատ եմ երազել, ասես տղերքին, մոտիկ կլնեմ։ Նազո մի քեզ ասում։ Պոստ ուղարկի։ Ջան, տուշի, որ ասեն, տուշի։ Ոչ մի ծնող աչքս առաջ չմնա քո ճամփին։ Պետք է մենակ կլինի ուրախության արցունքներ, որը հնչեց, տեսանք մենք Նազեկուրիկի աչքերից, Աշոտից։ Դրա համար ես բաշ թողին, ես էդի անգիր գիտեմ։ Ես Իմ ընկերությունը հիմա սաղ ծառայում է, աշս երեկ պրծավ եկավ, մնացած սաղ ծառայում են։ Իրանց առողջություն։ Ինձ բախտ վիճակվեց ծառայելու, բայց կեսից ոչինչ։ Կամիսավատ էլամ, բայց ես հոգով սրտով մեկա գիտեմ, որ ես համ աշիս կողն եմ, համ Բակուրից, Վահեիս ու Բխշոյիս հետ եմ։ Մնացած Իրոք Էրիկը շատ խելացի երեխա է։ Հաշվի տունն ես, այդ պահին Ես իմ պարտ ծառայությունը կատարել եմ ես իմ փայը։ Հիմա լիովին թե կիսով չափ թե ավելի։ Հա, չէ։ Всё։ Ջան Քալո ջան։ Էրո ջան, ապրես։ Բակուրին էլ անփորձանք վերադարձ։ Հետևորդներ եկել ենք Մարտիրոսի եկեղեցին, իմ թիթիզուշկան նկարահանվում է և եկել ենք այս հյոսքոնչ վայրը եկեղեցին, սիրուն, սիրուն կառույց, հավեսին, Աստված ջան, շատ չհամարես, գոհ ու շնորհակալ եմ, ինչ արել ես մեզ համար, շատ շնորհակալ եմ։ Իմ տղան անփորձանք եկավ, հասավ մեզ, Տեր Աստված, գոհ ու շնորհակալ եմ։ Ամեն ինչ էլ ինչ ունեցել եմ, ստեղծել եմ քո շնորհիվ, ոչ մեկի շնորհիվ։ Իրոք Աստված է ինձ ուժ տվել, որ ես այդ ամենը ստեղծել եմ, փառք Աստծու։ Իսկ որդներ, ես միշտ էլ ասել եմ, որ մարդը ոչինչ է։ Աստված է միայն որոշում մարդու ամեն ինչը։ Մարդ չի կարող գլուխ գովալ, պարծենալ, իրեն գոռոզ պահել։ Ահա, Աստված ջան, եկել եմ քո դուռը, շեմը, իմ շնորհակալությունը հայտնելու, որ իմ որդուն ողջ, առողջ բերեցիր ու հանձնեցիր ինձ։ Եվ իզուր չէ այսօր, որ ես այս խնջույքը, միջոցառումը կատարել եմ հենց քո շեման մեջ, Հիսուս ջան, փառք քեզ Տեր Աստված։ Ոչ ոք չի կարող պարծենալ ես սենց, ես այսպես, ես հասարակ մի մարդ եմ, որ ենթարկվում եմ Աստծուն։ Եկել եմ շնորհակալությունը հայտնեմ Աստծուն, որ իմ որդին 2 տարի ծառայել է եւ անփորձանք վերադարձել է տուն։ Սիրելի հետևորդներս, եւ իմ շնորհակալությունն եմ հայտնում, փառք Աստծուն։ Շատ շնորհակալ եմ Աստված։ Թող բոլոր զինվորները ծառայեն ու վերադառնան իրենց օջախները։ Խաղաղություն մեր երկրին, առողջություն բոլորին եւ ամենակարևորը, որ մարդ տեսակով լինեն դաստիարակված եւ չվազեն աշխարհիկ տենց ճոխությունների հետևից, սիրելի հետևորդներս։ Աստված ինչ կամենում է, թող տա մեզ, առաջնորդվենք Աստծով, Աստծուց առաջ չընկնենք, Աստված է որոշում։ Կյանքը աստիճան է, մեկ կարող է մարդ վերևում լինել եւ այդ վերևում երբ չի նկատում Աստծուն, հայտնվում է հատակում։ Գնահատենք Աստծո բարիքները, Աստծո արարքները։ Ես այսօր եկել եմ եկեղեցին, փառք եմ տալիս Աստծուն, անկեղծ սրտով, դատարկ գրպանը, որովհետև մոռացա իմ գումարը բերեմ, որ մոմ վերցնեմ, վառեմ, բայց դա էլ կարևոր չէ։ Բայց դա էլ կարևոր չէ, սիրելի հետևորդներս, որովհետև ես ի սրտե եմ եկել Աստծուն շնորհակալություն հայտնելու, որ իմ տղեն ողջ առողջ 2 տարի ծառայեց, իր պարտքը կատարեց ու վերադարձավ տուն։ Փառք Աստծո, Աստծո շնորհիվ։ Ոչ թե մարդկանց շնորհիվ, այլ Աստծո շնորհիվ։ Ճիշտ է, մենք էլ օգնեցինք գումարով, հոգեպես, խոսքերով, բայց ամենակարևորը Աստծո պաշտպանությունն է։ Լինենք ամենակարևորը Աստվածավախ, վախենանք Աստծուց եւ մեր ամեն մի քայլը ուղղորդվենք Աստծո ներկայությամբ։ Փառք Աստծո, ամեն։ Բոլոր զինվորներին էլ ցանկանում եմ բարի ծառայություն եւ անփորձանք վերադառնան իրենց ընտանիքները, թող ոչ մի զինվորի մայր արցունքներ չտեսնի։ Եթե արցունքներ կան, ապա ուրախությամբ։ Ուրախության արդյունքներ լինեն, արցունքներ լինեն։ Հա, թող բոլորիս նպատակները կատարվեն, սիրելի հետևորդներս։ Այս մեր երկրին խաղաղություն։ Սա շնորհակալություն, որ իմ տղան ողջ առողջ եկավ, վերադարձավ տուն։ Սա լավ ընկերության համար։ Սա էլ ես փառք եմ տալիս Աստծուն իմ ամեն ինչի համար։ Լավ ու վատ օրերի համար, վատ օրերի համար էլ եմ շնորհակալ, լավ օրերի համար էլ։ Թող, իսկ սա էլ Աստված օգնական մեր հայ ժողովրդին, զինվորներին։ Թող ոչ մի զինվորի մայր արցունք չտեսնի, սիրելի հետևորդներս։ Փառք Աստծու։ Բարի։ Դե, նոր հելա։ Արի։ Իմորի, այ իմորոլը։ Էս այդ մեկ։ Ոչինչ ուշադիր։ Վայ, ատասնիկը, ատասը։ Այ տասա։ Օքրի գանձը։ Այ տենց աղոթք պարտադիր չի մոմ վառեք, երեխեք, որ մի բան էլ խնդրեք, Աստված պապին ձեր խնդրանքը կկատարի հաստատ։ Չէ՞, Ատաս։ Հիմա էլ գնում ենք մեր միջոցառումը շարունակենք։ Գնա տես բացվում է դուռը։ Փակա, կողպեքա, չէ։ Գնացինք, սիրելի հետևորդներս։ Արե տատի։ Տատի 104 ամյակն է, Մշի։ Լուրջ, 104 ամյակ։ Տատի 104 ամյակն է։ Գրի էդի։ Ախ, որպես մեծ կին, այս տարիքի 98 տարեկան ես, չէ՞։ Չէ, 104։ Քանի տարեկան ես, տատի։ Հա? Ասեմ, քանի տարեկան ես։ 104։ 104 տարեկան է տատին, սիրելի հետևորդներս։ 104, 104։ Ասեմ, որ տատի դուստրերին ճանաչում են, Վայքում են ապրում, Վարդանուշին, իրար հետ էլ մեն լավ բանջարի են գնացել ժամանակին։ Բանար ու բանա, չի լսել։ Հա։ Չի լսել։ Մի թեթևակի քո բանով կոսես, Երնեք կտանք այս տատին, որ այս տարիքին հասնենք, այո, թող բոլորն էլ, թող բոլորն էլ հասնեն այս տարիքին։ Հա։ Չի լսել։ Դες տատի։ Դու լսել, մի տարիքի Հա, հա, որտեղ ես լսել։ Կարևորը խարսնի, չէ՞։ Կարևորը խարսն է ասել։ Խարսնի, որ լավ էլի, չէ՞։ Հա, ճիշտ է ասում տատին։ Ես խարսնի, հա։ Ես էլ եմ այդ հարցով մտածում, կարևորը հարսն է։ Մացի, գյուղաս խարսում։ Հա։ Հա, հա, արա։ Հա։ Խի մարդը ուրիշի, իրաց քաղցրություն Մեր ծառը Մարտիրոսի է։ Ես Մարտիրոսցի եմ, հա, տաղի թոռ եմ, հա։ Ես Ես Աշոտի թոռն եմ, Բատուրեն։ Չի լսում։ Դու լավ գիտես, թե պրոֆեսոր Բայց արի մի հատ աղբերներով մի բաժակ բան խմենք։ Դե ասա, Ռոմանին եմ նկարում քեզ։ Օրը լուրջ նկարել։ Ամա։ Սիրելի հետևորդներ։ Իմը ճաշնաս են արդեն, գցիր համացանցում, վերջ։ Վերջ, Աջատի։ Ամարտո տանուրա։ Լավ, այսօր կոֆեն դրեմ, հեսա, քամիա, այ կրակս, բաժակները։ Ոնց որ լավ չի Գազը քիչ է մնացել մեջը։ Աջատի։ Խշշոց է գալի, ոնց որ ընդ օսկա։ Հավես չեմ անում, ելն եմ նայել։ Չէ, դե ընկերուհիս է, օդը Մեկը գնացիմ, չեմ սատկսնի։ Ափսոս է։ Լուսկի չկա, մի հատի կա։ Կոֆեն էլ քիչ է։ Ջուրը ոնց որ շատ քիչ է ջրել համա։ Սիրելի հետևորդներ, Էս սա համարտոտան էլ չի եկել։ Համարտոտա խի չես եկել։ Ժամանակ չունեմ։ Հետևորդներ, էս Ռոմանը ամուսնուս հորեղբոր տղան է, իմ տնազն է անում։ Բայց Հələ էսի ժուրնալն է, կինոն չկա։ Բայց ճիշտ եմ ասում, որ ճիշտ է ասում։ Всё։ Հետևորդների համար։ Այո։ Նազոյից գլխավորությամբ։ Հետևորդների կենացը։ Սիրելի հետևորդներ, մեր քեֆը ավարտվեց եւ բոլորն էլ գնացին իրենց տներով։ Մենք էլ դեռ Մարտիրոս գյուղում ենք։ Հավաքել ենք, մաքրել ենք, աղբը այստեղ։ Գյուղացիները գնացել են եւ իհարկե անձրև է գալիս, սիրելի հետևորդներս։ Եղանակը շատ հով էր, բարենպաստ եւ հիմա էլ անձրև է գալիս։ Հովուլն էլ պատրաստում է, որ վարի մեքենան։ Հա։ Ուր է աշը մեր։ Վայ, վայ, մեռնեմ ջան։ Կովիդ։ Ես էլ գիտեմ զանգում եմ, ոյ մամա այդտեղ է։ Լավ ես։ Ինչ որ մեռնեմ քեզ, է։ Այդտեղ է։ Մամայի գանձերը, հələ արեք մի հատ մամայի հետ նկարվեք։ Մամայի հետ նկարվի։ Մերի արի։ Այ մամայի հետ նկարվի։ Սելֆի չի։ Սելֆի չի, սա մերին է այրոպորտից։ Սա պապիկներն են։ Հոգնա, սա Ալան է Սարիթաղից։ Չէ, Ալա։ Այո։ Անձրևն էլ գալիս է։ Օջաղարձը աշխատում է, սառը ջրի տակ ամաններն է լվանում։ Ես ընդհանրապես այսօր տեղյակ չեղա այս քեֆի արարողությունից, սիրելի հետևորդներս։ Սիրելի հետևորդները, նայ հարցին։ Դե ես էդ եմ եկել, էդ եմ ասում, ասում եմ ես տեղյակ չեղա արարողությունից, իմ հարցը էս ցրտին, այս Մարտիրոսի պաղ աղբյուրների տակ, որ ջուրը այսպես հոսում է, սիրելի հետևորդներս, ճահիճ է դառնում, իմ այս հարսը այս ջրերի մեջ ամաններն է լվանում։ Ես մի հատ պատառաքաղ չեմ լվացել, ճիշտ եմ ասում, այն եկեղեցու խաչը վկա։ Ճիշտ եմ ասում, չեմ լվացել։ Չեմ լվացել ու ապրեն իրանք։ Դուք էլ շատ ապրեք, ամեն ինչ կազմակերպված է, լավ է։ Այո, ես էլ եմ գոհ, շնորհակալ, որ ես վայելեցի իմ միջոցառումը։ Կոմի վրա ես ցույց չեմ տվել, քանի որ արդեն խախանդվել եմ, սիրելի հետևորդներս, այստեղ էլ մի հատ տեսեք ինչ հետաքրքիր քար է, նորից նստատեղի սարքած հետաքրքիր այս վիթխարի ընկուզենու տակ մարդիկ հավաքվում են, նստում բնական քար, սեղան, աթոռ ու իրենց հացն են ուտում այս եղինջների մեջ, որ եթե հանկարծ սխալմամբ էլ կպնեն, մի հատ լավ դաղում են։ Ու ես այսպես գնում եմ, գնում եմ, սա գիտեք որն է, բլդղոնն է, սոյը։ Մեկ տեսեք ինչ ծաղիկներ է տվել, ինչպես է ծաղկել, հսկա մարդաբոյի բույս է։ Թթու ենք դնում իհարկե, բլդղանը, ահա, տեսեք, սոյը, եւ այստեղ ես եկա այս վիթխարի, այսպես բարձրացնում եմ կամաց-կամաց այս խաչքարի տակ։ Ու հին պատմություն ունի սա, դարերի պատմություն ունի, դարակերտ, գոյակերտ, կերտվել է շատ հնուց, դարերի պատմություն, պատկերացնում եք, սիրելի հետևորդներս, ես այստեղ միայն սա նկատեցի, սա նկատեցի, որ ուր է Ք, Ք, չգիտեմ ինչ է նշանակում սա, սիրելի հետևորդներս, ես չեմ կարող սա բացատրել, ես պատմաբան չեմ, պատմաբան չեմ, հնեաբան չեմ, հնագետ չեմ, բայց շատ-շատ եմ սիրել այս հնությունները ուսումնասիրել, պեղել, խոսել դրանց մասին։ Այսպիսին է հին Մարտիրոս գյուղը, լքված գյուղ, բայց կան բնակավայրեր, բնակատեղիներ, որ մարդիկ ապրում են։ Երեխաներն էլ եկան իմ հետքերով, սիրելի հետևորդներս։ Այստեղ ճանապարհ է, խոտերը հնձել են ու կարող է օձ էլ լինել եւ օй, անասնագոմ է, մի գնա, մի գնացեք։ Ահա, անասնագոմ է, կովերը կապած, նախրից եկած եւ կաթն էլ կթած, շեմին դրած։ Եւ այս կողմում մեր եկեղեցին է, խաչը մեզ պահապան, զորավոր խաչը մեզ պահապան, այս փառք քեզ Տեր Աստված։ Սիրելի հետևորդները, սա էլ այն կանանչ վիթխարի ընկուզենին է, Հովհաննես Թումանյանի նկարագրած։ Իսկ Հովհաննես Թումանյանը դա նկարագրել է իրենց Լոռվա մարզում, բայց սա էլ Վայոց ձորի մարզում է։ Այս սալ քարի սեղանի շուրջ հավաքվել են մեր մեծերը, իրենց իմաստուն խոսքն ու կենացը ասել երիտասարդ սերունդին։ Եվ ես է, եւ այդպես է։ Սիրելի հետևորդներս, միշտ էլ երիտասարդ սերունդին բարի մաղթանքներ ենք ասում, մաղթում հաջողություններ եւ Հովհաննես Թումանյանը ինչ հանճարեղ խոսք է ասում, սիրելի հետևորդներս, ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։ Մի կողմից մտածում ես, որ վատ բան է, բայց երբ որ քննարկում ես քո կյանքը հետադարձ ուղին, տեսնում ես, որ այդ բոլորը իմաստուն խոսքեր են։ Այնպես որ, սիրելի հետևորդներս, լավ եղեք, առողջ եղեք, բաժանորդագրվեք իմ ալիքին, տարածեք, լայքեք եւ ամենակարևորը մեր զինվորներին անփորձանք ծառայություն, փոխը բոլոր զինվորներին։ Գնում ենք տուն, տուն, տուն։ Եկա, գալիս եմ։ Չեմ մնում հաստատ այստեղ։ Գնանք տուն, տանն էլ հազար գործ մործ ունենք։